Հայաստանի Հանրապետությունում վարկ չունի, պարտք չունի, աղքատները մենակ։ Էկոնոմիկայի նախարարը վիճակագրության հետ որևէ առնչություն չունեցող այս հայտարարությունն այս շաբաթ արեց, պնդելով, թե միայն աղքատ մարդիկ վարկային վերջ ունեն։ Այն, որ Պապոյանի հայտարարությունը իրականությանը չի համապատասխանում, կարող եմ բացատրել հեռուն չգնալով։ Այս պահի դրությամբ ես ոչ վարկ ունեմ, ոչ էլ կուտակած պարտքեր։ Աշխատավարձս էլ բավարարում է պաշտոնապես աղքատ բնակչության ավելի քան 660,000 մարդկանց շարքում չլինելու համար։ Վերջին անգամ անցած տարի եմ ֆինանսական պարտավորություն ստանձնել ու անտոկոս վարկով համակարգիչ վերցրել։ Իրականությունն ուղիղ հակառակն է։ Հայաստանում վարկերի ու պարտքերի բեռը հատկապես ծանր է ցածր եկամուտ ունեցողների համար, որոնց աջակցելու համար կառավարությունը 2025-ին նոր ծրագիր նախաձեռնեց։ Թվերը խոսուն են։ Անցած հոկտեմբերին Կենտրոնական բանկի տվյալներով անհուսալի վարկ ունեցող ֆիզիկական անձանց թիվը 335,000-ի է հասել 673 միլիարդ դրամի կամ շուրջ 1.8 միլիարդ դոլարի վարկային բեռով։ 335,000 անձինք միջինն ավելի քան $5,000 պարտք ունեն, որը մարել չեն կարողանում։ Այս մարդիկ ամենևին էլ հարուստները չեն։ Մեկի աշխատավարձը չի հերիքում, մեկը վարկ վերցնելուց հետո աշխատանքն է կորցրել, մեկ ուրիշը իր եկամուտներին ոչ համապատասխան մեծ վարկ է վերցրել։ Պատճառները կարելի է երկար թվարկել։ Հունվարի 31-ի դրությամբ տնային տնտեսություններին տրամադրված վարկերի ընդհանուր ծավալը $10 միլիարդ է հասել։ Անհուսալի վարկերի կշիռն ընդհանուրի մեջ 18%-ի է հասնում։ Մասնագետ պետք չէ լինել հասկանալու համար, որ պարտքերը փակել ոչ թե հարուստների, այլ ցածր եկամուտ ունեցողների մոտ չի ստացվում։ Հայաստանի Հանրապետությունում պարտք չունեն մենակ աղքատ մարդիկ։ Էկոնոմիկայի նախարարի այս խոսքերը պարտքի վերաբերյալ նրա առաջին խնդրահարույց հայտարարությունը չէ։ Մեկ տարի առաջ էլ նա պետական պարտքի մասին կիսատ տվյալներ էր ներկայացրել։ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը $12 միլիարդ չէ։ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը $5 միլիարդ 962 միլիոն է։ Այդ տեսանյութում Գևորգ Պապոյանը չէր հիշատակել էլ ավելի մեծ ներքին պարտքը։ Էկոնոմիկայի նախարարն անտեսել, ստորադասել, թե պակաս կարևոր էր համարել ներքին աղբյուրներից ստացած պարտքը։ Պապոյանը տնտեսագետների ու լրագրողների բարձրացրած աղմուկին այդ շրջանում չարձագանքեց։ Մեկ տարի անց պետական պարտքը գերազանցում է $14 միլիարդ։ Մեծ մասը մոտ 7.4 միլիարդը հենց ներքին պարտքն է, որի սպասարկումը շատ ավելի թանկ է, քան արտաքին աղբյուրներից վերցրած վարկերի տոկոսադրույքը։ Իդեպ վարկեր չունենալու մասին Պապոյանն անցած շաբաթ խոսեց հենց պետական պարտքի վերաբերյալ խորհրդարանական կարճ քննարկումից հետո։ Ֆինանսների նախարարը խորհուրդ տվեց ոչ թե զուտ պարտքի չափին ուշադրություն դարձնել, այլ այն սպասարկելու ծախսերին։ Երևի պետք է հարցնել քո վարկի մեծությունը կամ վարկի սպասարկման չափը քո եկամուտի նկատմամբ ինչ հարաբերություն ունի։ Այսինքն եթե մեկը ունի 100,000 դրամ եւ ունի 500,000 պարտք, դա մի բան է, երբ որ մեկը ստանում է 500,000 եւ 100,000, ապա դա այլ իրականություն է։ Հետևելով Վահե Հովհաննիսյանի խորհրդին կարող ենք ուսումնասիրել պետական բյուջեն ու պարզել, որ միայն այս տարի պետական պարտքը սպասարկելու համար մոտ 420 միլիարդ դրամ, ավելի քան 1.1 միլիարդ $, են ծախսելու։ Սա Հայաստանի ամբողջ պետական բյուջեի 11.5%-ն է։ Պարտքերը սպասարկելու համար կառավարությունն ավելին կծախսի, քան մի ամբողջ տարվա ընթացքում կհատկացնի առողջապահության նախարարությանը կամ կրթության ֆինանսավորմանը։ Ըստ 2026-2028 թվականների ծախսային ծրագրի սպասարկումը հաջորդ տարիներին ավելի կթանկանա եւ 2028-ին կմոտենա 1.4 միլիարդ $-ին։